En Jesper, Chahelir, Teselir, Sirelir, Arelir, U, Hencheler, mi barci, Cerana, Kosnitsuna, Shapit. Հետո ապրելու մտահոգություն ու վախից, թե անհանգստությունից շուտ երեխա ունենալու նվիրական ազնիվ որոշում։ Հետո քեզ պիտի հարցնեին իրավապահներն ու սովետական պետության ծառայամի ծառաները, ինչու աղջկա տանունը Անի։ Ու դու հպարտ պիտի գտնվեիր քո առաջնեկի գեղեցիկ իմաստավորված անունով, չպիտի կաշկանդվեիր այն սպասված արու տղու անունն էլ պիտի դնեիր Տարոն, ու այդ ժամանակներում մի քիչ օտար, մի քիչ խորտ պիտի հնչեր ես երեխեքի անունը, ու որ մայրը կանչելու էր բակից տուն Նիկոլայների, Դեզդեմոնաների, Ինեսաների ու մյուս խաղացող երեխաների խմբի միջից, Տարոն, Աննի, տանը սեր կար, օրը մեջ օտար դյադյաների այցերից ու այրիկի մասին հարցերից վախ կար, աճեցին, մեծացան, հասկացան, իրենց հայրը քաղաքական այլախոհ է, նվիրյալ հայ, իր երեխաների ու նաև Նիկոլայների, Դեզդեմոնաների, Ինեսաների ապագան անկախ Հայաստանում տեսնելու անթակույց ձգտումներով, մղումներով, նպատակներով։ Երեխաները հպարտ են, իրենց հայրը Անդրանիկն է, իրենց հայրը Անդրանիկ Մարգարյանն է։ Հասկաց 4 թորի, դերեմ պապիկեմ, Հաստան վերջին 10 տարին ընթացք մեզ ընտանիքով չեմ զբաղվել այդ ամբողջ ծանրությունը, եղել եմ կնոջ ուսերին, հորս ուսերին, վերջին տարին են նաև տղայիս, որոնք որ ինձ կենցաղային այդ բոլոր խնդիրներից զերծ եմ պահել, թողել եմ զբաղվելու, իմ բուն գործնայությամբ, քաղաքականությամբ, երեխաներին չեմ տեսնում կամ թոռներին չեմ տեսնում, գնամ քնած եմ դնում, առատ եմ գալիս եմ քնած եմ դնում։